Արևմտյան Հայաստանի պետական հեռուստական լրի հերթական թողարկումն է բարձրացրի։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 10-րդ նիստ Միսակ Եմելինե Մանուշյաններու աջունեն ամփոփեցան Ֆրանսիո մեծագույն գործիչներու բանթեոնի մեջ։ Լինքերները կհավտա, որ խաղաղությունը մոտ է, ատելության քարոզը փակվին հասուցադրյան կառավարելի մոլակալության։ Հայերու հարուստ պատմություն ունելակներու և Բելգիո մեջ։ Մենք ենք մեր հայրենները։ Օհանավանի վաղ միջնադարյան ժառափոր գառույցին հայտնաբերված են խուղմը կտածոներ։ 21 փետրվար երեկոյան ժամը 21:30-ին Skype հավելվածին առցանց հարթակը գայացավ Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի 3-րդ գումարման 10-րդ նիստը։ Նիստը սկսավ ազգային ժողովի նախագահ Միսակ Մանուշյանի աճոնի վերահուղարկավորումին արարողության մասին հայգրչ խոսքով, արարողության, որ տեղի ունեցած է Ֆրանսիո մեջ ներկայ է գտնված և իր հովանավորչություն ցուցաբերած Արևմտյան Հայաստանի Հանրապետության առաջին նախագահ Արմենակ Աբրահամյան։ Այնուհետև ազգային ժողովի նախագահ ներգրավեց արժաներին կանոնագրքին և Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության ձևավորումի 3-րդ և 4-րդ փուլերով վերաբերող փոփոխությունների լրացումները։ Նաև ճշտեց Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության անդամներուն և պատգամավորներուն Արևմտյան Հայաստանի Հանրապետության անձնակիրներ և պատգամավորական մանդատներ ունենալու կարևորության հարցը։ Նիստին ընթացքը քննարկվեցան անվտանգության և ներքին կանոնակարգին վերաբերող շարքը հարցեր ամփոփելով նիստը ազգային ժողովի նախագահ Դիգին Նելի Հարությունյան հորդորեց գրիլ և ստորարկել քաղաքնության կանոններն ու երթում ինդեքստը։ Ֆրանսիան մահներու բանթեոնի մեջ տեղի ունեցած ֆրանսիական թիմադրության շարժումին հայ ազգի հերոս Միսակ Մանուշյանի և անոր կնոջ Մելինե Մանուշյանի աճուներու ամփոփման արարողությունը, որը ներկա եղած ֆրանսիո նախագահ Էմանուել Մակրոն։ Միջոցառման ներկա է նաև ֆրանսիո վարչապետ Կապրիել Լադալ, ֆրանսիո նախկին նախագահ Ֆրանսուա Ուսլանդ, Արևմտյան Հայաստանի առաջին նախագահ Արմինակ Աբրահամյան, Հայաստանի և ֆրանսիո կառավարությունների օնեստիր մարմիններու անդամներ, հասարակական քաղաքական գործիչներ։ Արարողության ընթացքը ելույթով հանդես եկավ Էմանուել Մակրոն, իր խոսքը ֆրանսիո նախագահը նշած է, որ Միսակ Մանուշյանը ազատ է, երբ կքալեր փողոցով և գանցներ ասպանթեոնին գողքով։ Նա կպատկերացներ, թե ինչպիսի ինգլար է սիրելի Հայաստանը, Մանուշյան զինքը կանվաներ ցասումով լի վագր և ձերբակալեցան, բայց Մելինեն իր հետ էր բոլոր ոդիսականներու մեջ և կապրիսներ անոր։ Վերջնական մշտական ընտրություն ազատություն էր ընտրեց ընդհատակյա կյանքի և ֆրանսացին Փամիչ Կորսների ազատութենե մշտապես լալով ազատության արբեցած զինվորը, նշած է Մակրոն ավելցնելով, որ այսօր գա Ֆրանսիա, որու համար երախտաբարդ է անոնց։ Միսակ և 23 գալք, որ գահարեին աս ազատությանի վերջո պատվի արժանացան սեր և ազատությանի հավերժություն, ասավ Ֆրանսիո նախագահը։ Մանուշյանները ոչ միայն առաջին հայերն են, այլև առաջին օտարներն են, որ ակաճյունները կամ փոփին անմահներու բանթեոնին մեջ, ինչպես Ռաֆիլ Սեմիրչյան գրած է թիմադրին էջը, Միսակ և Մելինե Մանուշյանները կմտնին անմահներու դաճար։ Բանթեոն ամփոփված են 81 ֆրանսիացի անհատներ, Միսակ Մանուշյան գլա առաջին օդայագրացին, ով կմտնե բանթեոն, իսկ Մելինեն գլա 7-րդ կինը բանթեոնին մեջ։ Մինչև օրս գանություն 3 անմահներ՝ Վոլտերին, Ժան-Ժակ Ռուսոին, Վիկտոր Հյուգոին, Ալեքսանդր Թյումեին և այլոց Քովը։ Ամերիկայի Միացյալ Նահանգներու պետգարտուղար Էնթոնի Բլինքենը գահամարե, որ Երևանի և Փաքվի միջև խաղաղությունը մոտ է և երկու երկրներու ղեկավարներու Մյունխենի անվտանգության համաժողովին ատեն նա կոչերած հարթիլ թերևս արգականի մխնդիրները։ Այսօր մասին հայտնած է Ամերիկայի Միացյալ Նահանգներու պետգարտուղարության խոսնակ Մեթյու Միլլերը, անդրկը հավտա, որ խաղաղությունը մոտ է և այդ քննարկած է անմիջապես այդ երկու երկրներու ղեկավարներու հետ, ապա խրախուսած է անոնց համագործակցել կամրջելու մնացած ընդամենը քանի մահարցեր։ Եվ մենք շարունակենք հրախուսել այդ երկրներուն հաստին խաղաղության համաձայնագրին, ասած է Միլլերը լրակողների ջեբազրույցին ընթացքը։ Հանև անթացած է Երևանի և Փակվի ղեկավարներու հանդիպմանը Մյունխենի համաժողովին շրջանակները։ Ես գիտեմ, երկու առաջնորդները հանդիպում են ունեցած Մյունխենին մեջ, և մենք շարունակենք առաջարկել Միացյալ Նահանգների օգնությունն ու աջակցությունը համաձայնության հասնելուն համար։ Առաջիկայն գնախատեսվի երկու երկրներու արտաքին գործերի նախարարներու այնուհետև սահմանազատումին հարցերով հանձն ժողովներու հանդիպում։ Ադելության քարոզը փակվին հասուցած է Խելագորիս մոլագարության քարտման Շիվան Նախիջևան միություն։ Քարտման Շիվան Նախիջևան համայնագական միությունը խստորենք դատապարտել դաստամագրին շարունակ Ադրբեջանի մեջ տիրող նյուազգայնական հակահեկականությունը, միությունը անդրադարձած է հայ-սպայ քուրքի մարքեան իսպանությանը։ Հայդարության մեջ գասվին Անդոյի գործընկերության հանուն խաղաղության ուսումնական դասընթացին շրջանակներ 2004 թվական 19 փետրվար Բուդապեշտի մեջ հայ ազգի սպա Գուրգեն Մարկարյան դաշնապարտ սպանվեցավ ադրբեջանցի Ռամիլ Սաֆարովին կողմեն։
Ադրբեջանական էքստրեմիզմին վարներգացիչ Սաֆարով Գանստին 16 հարված էր հասցած քնած հայ սպային դատավարության ընթացքը անգամ չսղջալավեր կատարած հանցանքին համար։ Սակայն նմանան մարդկային գործելակերպը խնդրի միայն մեկ կողմն է։ Հունգարական թաթարանի կողմեն ցմափանտագության դատապարտված Սաֆարովն ընդամենը 8 դարի անց արտահանձնեցավ փակու պատժի մնացյալ մասը հոնգրելու։ Մյուտեր փակուն հասնելեն ամենջապես 7 Սաֆարով պետական մակարդակով հերոսացվեցավ արժանանալով ամենայն բարձր պատիվներով։ Սա բարձ վկայություն այն բանի, թե ազգայակականությունը և հայազգի նկատմամբ էթնի գադելությունը ինչ մակարդակի են հասած փակվին մեջ թերևս 2004 թվականին։ Ատելության քարոզ ադրբեջանցիներին հասուցած է խելացի նոր մոլագարության, քանի միլիոն մարդու վերաձելով հակամարտության գաղափարներու և ատոնց գործնական կիրառմանը ամեն վարգյան պատրաստանգվածի, որոնք քաղաքագրթական զարգացումը պարզապես շրջանցած են։ Միայն այսպեսի ռասիզմով դարավող պետությունը կրնարդասամ Սերժ ճապակման ընթարկել ավելի քան 100 000 մարդոց, որոնց մեն մոտ 30 000 երեխաներ էին։ Միայն այսպեսի հիմքերով վրա կառուցված պետությունը կրնարազմավարական գործողություններ ու դիմել հումանիտար աղետի մեջ գտնվող հայության դեմ, թիրախավելով քաղաքացիական ենթակառուցվածքները։ Միայն այսպեսի պետությունը կրնարկանի մորվա մեջ էթնիկ զտում իրականացնել հայաթափելով ողջ Արցախը։ Ամստերդամի հայ համայնքը սկիզբը փոքր էր, մոտ 800 հայկական անուն քաղաքի քաղաքապետարանի նոտարական ակտերում էր 1600-1800 թվականներում։ Համայնքի ժողովրդագրական կակատնագետը հասած է 1668 թվականին, երբ գալի է հաշվել 66 հայկական տոհմանուն։ Հարուստ հայերը ընդօրինակեցին Ամստերդամին վերնախավին պատվելով ոսկե և արծաթե ծննդյան և ամուսնության մեդալներ, որոնց վրա հայերեն քրություններով արգային ծնունդներն ու ամուսնությունները։ Ամստերդամի հայկական եկեղեցին առաջին հայ քահանան 1665 թվականին հրավիրված է Ամստերդամ մասնավորդուները գրոնական արարողություն անցկացնելուն համար։ 1814 թվականի 30 հունվար իշխանությունը թույլտվություն են տված հայերուն կառուցելու փողոցեն տեսանելի եկեղեցական պաշտոնական շենք։ Մայիս 1714-ին 40 հայ վաճառականներ ֆինանսավորեցին Ամստերդամի կենտրոնը Կրոնբունսնոտ արփը գտնվող երկու պայուսներով վերածնում հայկական եկեղեցին։ 1840-ի արտաքին մուտքը զարդարված է մոնումենտալ քարերով և հայկական դեքստով, որը մասնավոր ֆինանսավորված է հայ քահանայի Հովհաննես Դիմինասին կողմեն։ Շուրջ 1.5 տարի նպատակին ծառայել են Եդգա, շենքը փակվեցավ իր ժողովի նվազման պատճառով։ 1874 թվականին Էջմիածնին Կաթողիկոսին հրամանավ, շենքը վաճառված է 10,000 ֆլորինով։ Ատկե Եդգ շենքի մեջ գործել կաթոլիկական նախակրթարան աղջիկներուն համար ավելի քան 1 տար։ Երկրորդ համաշխարհային պատերազմի Եդգ Ամստերդամին հայ համայնքը սկսած է աճել և հայերը շենքը գնաց են դեռ 1989-ին և այսօր այն կգործել որպես հայկական եկեղեցի Ամստերդամի կենտրոնը։ Հայերենը հայկական միջնադարյան ժողովրդական տեղաչափության տեսակները մեկն է, բաղկացած 4-15 վանկանի տողերեն։ Նույնահանգ է, երբեմն տողերը կերկատվեն և կգրվին 8 տողով։ Հայերեներու թեմաներն են սերը, պերկրանքը, պանդխտությունը, խաղաղությունը և այլն։ Հայերեները մեծ հետք են թողած հայ բանաստեղծական արվեստին վրա, ատոնց նմահությամբ և անվանումով գրած են հայ միջնադարյան բանաստեղծները։ Անկի ամենը նշանավոր նահաբեդ Քուչագն է, բայց 15-17-րդ հարյուրորոշ ցերակիների մեջ բանդխտության և խաղաղրադական հայերենու մեծ մասին հեղինակը կնշվի Հովհաննես Երզնկացին։ Իսկ սիրային հայերները կհանդիպեն առանց հեղինակային անվան, սակայն 82 թվականներ, որոշ հեղինակներ և քրականագետներ հայերեներու հեղինակը ճանչնան նահաբեդ Քուչագը։ Հայերները Քուչագին երգերը չեն, ատոն ուսանողորթական երգեր են, հայերները գեղարվեստական բարձր հատկություններով ոշտված արժեքներ են, հայկնայերգության ամենը սքանչելի քանձերն են, ասաց է Վալերի Փրուսովը։ Օհանավանին տարածքը փածված վաղ միջնադարյան ժառափոր գառության հնագետեն արդեն աշխատին առաջին խումբ կտած օներուն վրա։ Հնագիտական 66 առարկա, հիմնականը 4-5-րդ հարյուրից հաջորդակն էր, նախանձնված է իրենց, համարակալված հաշվարված է, որ մենք երկ տեղափոխած են թանգանային առարկաների վերականգնման լաբորատորիա։ Աղբյուրին հաղորդմամբ ներկայիս իրականացվի նորահետ քանձերու մաքրման գործընթացը։ Նրա ավարտին կունկնդրինք երգ հայրեն ես աչք ու դու լույս հոգի Լիլիթ Դանիելյանի կատարմամբ։ Մացեք, բարյավ։ Ես աչք ու դու լույս հոգի, առանց լույս աչեմ խավարի, ես ձուկ ու դու ջուր հոգի, առանց ջուր ձուկն մեր անի, երբ աստու